Իզմիրլյան բժշկական կենտրոնում այսուհետ հնարավոր է վերջին սերնդի տեխնոլոգիաներով բուժել ուրոլոգիական խնդիրները։ Բժշկական կենտրոնում բացվեց տարածաշրջանում առաջին միզակարային հիվանդության բուժման գերազանցության կենտրոնը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Իզմիրլյան բժշկական կենտրոնը $1,000,000 ներդրում է կատարել հայաստանյան առողջապահական ոլորտում և ձեռք է բերել միզակարային հիվանդության և ուրոլոգիական այլ հիվանդությունների բուժման նորագույն ու եզակի տեխնոլոգիաներ։ Իզմիրլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժնի վարիչ Արթուր Գրաբսկին ասում է, ճիշտ է, հիմա արդեն շատ գործառույթներ կարող է արհեստական բանականությունը կատարել, բայց այդ ամենի կիրառողը մարդն է և չափազանց կարևորում է պատրաստված բժիշկներ ունենալը։ Մենք սարքերը դրել ենք, բայց տեխնոլոգիաները իրականացնող և բուժումը բժիշկներն են։ Եվ հպարտությամբ ներկայանում ենք, որ մեր 20 տարվա փորձը ներառյալ միզակարային հիվանդության, որի թվային քանակը, որ հաշվել ենք, 20,000 հոգուց ավել բուժվել այս 20 տարվա մեջ հենց քարերով, թույլ է տալիս մեր փորձը ներդնելով այս ժամանակակից և նորագույն 3 մասնավոր տեխնիկաներ, այսինքն հեռահար քարափշրման սարքը, էնդոսկոպիկ վիզուալիզացիայի սարքերը, որ ներթափանցվի մարմնի մեջ, և լազերային քարափշրումը ամբողջացնում են այն բոլոր հնարավորությունները, որ աշխարհում այնեն միզակարային հիվանդության բուժման համար։ Եվ դրա համար այսօր արդեն մի քանի անգամ ասացի, որ Հայաստանի Հանրապետությունում միզակարային հիվանդության բուժման համար հայտնի են և կիրառվում են բոլոր միջազգային ստանդարտներին համապատասխան բուժման մեթոդները։ Իզմիրլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիական կլինիկան իր հիմնադրման օրվանից այս բնագավառի առաջատարն է Հայաստանում։ Այստեղ կատարվում են հարվածալիքային քարափշրում և լապարասկոպիկ վիրահատություններ։ Աշխարհի առաջատար ընկերություններից ձեռք բերված տեխնիկան ներկայում էլ հնարավորություն է տալիս ապահովել հետազոտվող հատվածի անգամ բաց վիրահատությանը գերազանցող տեսանելիություն։ Լազերային սարքավորման կառուցվածքը ապահովում է ճկունություն և օգտագործման հարմարավետություն։ Այս ամենը բուժ հաստատությանը դարձնում են տարածաշրջանում եզակի կլինիկաներից մեկը։ Իզմիրլյան բժշկական կենտրոնը զարգացրել է այս ուղղությունը, որովհետև հայաստանաբնակներին բնորոշ են միզակարային հիվանդությունները։ Այս սարքավորումները դա նոր քայլ է, նոր խոսք է գիտության մեջ, նոր խոսք է պրակտիկա առողջապահության մեջ, և սրանցով բուժօգնության որակը կտրուկ բարելավվում է, կարճանում է ժամանակը և ավելի ճշգրտությունն է ավելանում, բուժօգնության ճշգրտությունը, որի շնորհիվ արդյունքները շատ ավելի բարձր են, բուժական արդյունքների մասին է խոսքը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից բացման հանդիսությանը մասնակցեցին Արարատ եպիսկոպոս Գալթակչյանը և Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը։ Տեխնոլոգիաների ձեռքբերման առիթով ներկաներին ողջունեց ու գործող բժիշկների պրոֆեսիոնալ կարողությունը արժևորեց Առողջապահության նախարարության բժշկական օգնության քաղաքականության վարչության պետ Քն Արղոնյանը։ Բժշկական կենտրոնի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արա Բաբլոյանը խոսեց հաստատության այս ոլորտում առաջատար դեր ունենալու մասին, նշելով, որ մրցակցությունը մեծ է, առանց նոր տեխնոլոգիաների կհայտնվենք անցյալում։ Շնորհանդեսի մասնակիցներին տեսակապով ողջունեց ամերիկահայ բժիշկ բարերար հաստատության բարեկամ Կարո Դերցակյանը։ Բազմապրոֆիլ Իզմիրլյան բժշկական կենտրոնում ուրոլոգիական խնդիրների առաջատար կլինիկայում հնարավոր է վերջ տալ ցավին։ Ստեղծել ենք նաև մեր բժշկության մեջ միգուցե առաջի հայալեզու կայքը, որի անունը դրել ենք փոխելով Հովհաննես Թումանյանի «Չարի վերջը» հեքիաթի բառերը «Քարի վերջը»։ Եվ այդ կայքով հիվաներկան տեսնեն ինֆորմացիան, ինչպես բուժվեն, որ դեպքերի քարերով ում դիմեն և ինչ կարող են իրենք տուն անել իրենք կամ իրենց հարազատներով։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։